Կրկին մենք վերադառնանք Սարգիս Զաքարյանի գուսանական աշուղական արվեստին։ Նա իր երկերում փորձեց հասկանալ նաև իր կողքին ապրող, ստեղծագործող ու հերոսացող մարդուն։ Նա չմոռացավ իր ազգի մեծերին և ժողովրդի արժանավոր զավակներին՝ Թումանյան, Սայաթ-Նովա, Չարենց։ Նայրյան երկրի իմաստուն զավակ, կաս ամեն հայի սրտերում շիտակ, մեզ հետ քայլում ես, մեզ հետ խնդում, իմաստուն զավակ, դու մեր սրտում ես։ Գուսան Զաքարյան, Չարենցին, մենակատար Արմեն Ներսիսյան։
Եվս մեկ երգ դուք կլսեք Արմեն Ներսիսյանի կատարմամբ։ Խաբարիդ մեռնեմ։ Խաբարիդ մեռնեմ, Երևանիդ մեռնեմ, Մուրացիս բալայեց, Մուրացիս մեռնեմ, Խաբարիդ մեռնեմ, Երևանիդ մեռնեմ, Մուրացիս բալայեց, Մուրացիս մեռնեմ. Գիշեր հոտից մեր Զաքարյանը ուսան է դարձել, ես գող է երկում զոր գիշեր հոտից, Խաբարիդ մեռնեմ, Երևանիդ մեռնեմ, Մուրացիս բալայեց, Մուրացիս մեռնեմ, Խաբարիդ մեռնեմ, Երևանիդ մեռնեմ, Մուրացիս բալայեց, Մուրացիս մեռնեմ. Վլադիմիր Տրոյան,
Armen Nersisyan, Horovel Ensemble. Gusan Sarkis Zakaryani երկեր նարակ տարածում ու ճանաչում էին գտնում ամենուր։ Այդպիսին էր եւ Ղարաբաղի զմրուխտ հավքեր երգը, որը հայտնի է նաեւ աղբյուր երաս անվանումով։ Հենց ինքը Գուսանը մեկ անգամ չէ, որ այս երգը կատարել է Արցախ աշխարհում։ Այն ծնվել է համապատրաստից ու գրավել շատերի սրտերը։ Ղարաբաղի զմրուխտ հավքեր երգում է Armen Tumanyan'ı. Champit sirta karot im yari areftare vareftare sirta sarek im yari garabagi samru tavker yanka sarek im yari Yaris ase giras desa akhune Juratsulalan mahakan khosune Asats nami zakaryan kes halale Juratsulalan mahakan akhuri Asats nami zakaryan Aryan kes halale Jura sulalan mahakan akyuri Areftare, vareftare Sirte sarek imyari Harabagi zamuk tavker Gyan kestarek imyari Աղյուր լավեր խմեմ ջրից հետասի, գիտեն ալով, որ ոչ ոչ չի պխտորի, ասաց խմի զաքարյան կեզ ալալ է, ջուրը զուլալան մահական աղյուրի։ Asats nami Zakaryan kes halale Jura zulalan mahakan akhuri Eftare, bareftare Sirte starek im yari Garabagi zemruh tavker Gyan kestarek im yari Vareftare, vareftare, sirte starek im yari Karabagi zemruh tavker, gyan kestarek im yari Եվս
մեկ երգ Արմեն Թումանյանի կատարմամբ։ Նա կներկայացնի Գուսանի սիրո քնարը, «Յոզալ ես, գնում ես»։ Գյոզալ ես գնում եմ, էլ չեմ դառնալու, սարերին ձորերին, էլ երգ չեմ տալու։ Գյոզալ ես գնում եմ, էլ չեմ դառնալու, սարերին ձորերին, էլ երգ չեմ տալու։ Թարամին վարդել Սարիլան ջերի, կարոտ մնաց յարը, յարի համպույլի, հարամին վարդերս, Սարիլան ջերի, կարոտ մնաց յարը, յարի համպույլի։ Ես գնում եմ հետո շատ ես լացելու, մանեկ աստեղերս չես տրորելու։ Ես գնում եմ հետո շատ ես լացելու, մանեկ աստեղերս չես տրորելու։ Արցունքը վարդեմքիդ ոնց որ դարատ գել, մինչև կյանքիս վերջը սուք ես անելու։ Արցունքը վարդեմքիդ ոնց որ դարատ գել, մինչև կյանքիդ վերջը սուք ես անելու։ Զաքարյան դու երգիր լորվա սարերում, քանի որ փոշման չես քո սիրո գործում։ Զաքարյան դու երգիր լորվա սարերում, քանի որ փոշման չես քո սիրո գործում։ Դու այս սիրո սույքին գործին լավ տեղյակ, ոչ մի խոսք մի ասի լորվա սարերում։ Դու այս սիրո սույքին գործին լավ տեղյակ, ոչ մի խոսք մի ասի լորվա սարերում։ Սիրելի հանդիսատես, կրկին բեմ ենք հրավիրում հորովելի պարային խմբին, պարը կոչվում է Աղբյուրի մոտ, բեմադրությունը Արայիկ Գևորգյանի։
Վերջերս լորված զոր հայրենակցական միության նախաձեռնությամբ եւ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության աջակցությամբ լույս տեսավ Գուսան Զաքարյանին նվիրված ամեն մի գիշեր ունի լուսաբաց վերնագրով գիրքը։ Իդեպ այս վերնագրի համար հիմք է դարձել Գուսան Զաքարյանի հենց այդ խորագիրը կրող երգը։ Ամեն մի գիշեր ունի լուսաբաց։ Երգում է հորովել համույթի մեներկչուհի Սուսաննա Ջաղինյանը։ Նվագակցում են Վլադիմիր Կրոյանը և Ռաֆայել Փաշինյանը։ Սիրտս բաբակ են կարոտ են կար։
Սիրող սիրտը թե մենակ է, առանց յարի կյանք չունի։ Ինչպես գրահեցիք, հիմա կհնչի սիրող սիրտը երգը։ Այն ձեզ կներկայացնի Սուսաննա Ջախինյանը։ Thank you.
վաղուց թեև իմ հայացքը անհայտին է ու հեռվում, ու իմ սիրտը իմ մտքի հետ անհուններն է թափառում, բայց կարոտով ամեն անգամ, երբ դառնում եմ դեպի քեզ, մղկտում է սիրտս անվերջ, քո թառանչից աղեկես, ու գաղթական զավակներից լուր շարքերից ուժասպար, և գյուղերից, և շեներից, տխուր, դատարկ ու խավար, զարկված հայրենիք, զրկված հայրենիք, խրնվում են մտքի սանդեպ բանակները անհամար, տրորում են քո երեսը, քո դաշտերը ծաղկավար, ու ջարդարար ոհմակները աղաղակով վայրենի, ավերներով, ավարներով, խնջույքներով արյունի, որ դարձրինք ես մշտական սև ու սուկի մի հովիտ, խեղճ ու լալկան քո երկերով, հայացքներով անժպիտ, ողբի հայրենիք, որբի հայրենիք, բայց հին օրքո վերքերով կանգնած ես դու գենթանի, կանգնած խոհուն խորհրդավոր չամփին հնիուն օրի, առաջանքով սրտի խորքից խոսք ես խոսում Աստծու հետ, ու խորում ես խորին խորհուր տանջանքներում չարաղետ, խորում ես դու են մեծ խոսքը, որդի ասես աշխարհին, ու պիտ դառնասեն երկիրը, ուր ձգտում է մեր հոգին, հույսի հայրենիք, լույսի հայրենիք, ու պիտի գա հանուր կյանքի արշալույսը վարհակած, հազար հազար լուսաբայց ծառ հոգիներով ճառագած, ու երկնահասքով արցունքին, Արարատի սուրբ լանջին, կենսաժպիտ իր շողերը պիտի ժպտան առաջին, ու պոետներ, որ չեն պղծել իրենց շուրթերն անեծքով, պիտի գովեն քո նոր կյանքը նոր երկերով, նոր խոսքով, իմ նոր հայրենիք, հզոր հայրենիք! Ենզելի ներկայացնում է Հորովել համույթի պարային խումբը։
Եվ սիրով կրկին բեմեմ հրավիրում հանրապետության վաստակավոր արտիստ մեր հայրենակցուհի Գրետա Մեջլումյանին, ով կներկայացնի Թումանյանի իմաստությունները նրա քարյակների միջոցով։ Գրետա Մեջլումյան։ Հեյ ճամփաներ, ճամփաներ, անդարձ ու հին ճամփաներ, ովքեր անցան ձեզանով, ուր գնացին ճամփաներ, հիմի բացել են հանդես երգիչները իմ անտես, ջան հայրենի ծղրիդներ, ով է արդյոք լսում ձեզ, ին աշխարհքը ամեն օր հազար մարդ է մտնում նոր, հազար տարվան կյանքն ու փորձ սկսվում է ամեն օր, ով իմանա ուր ընկանք, քանի օրվա հյուր ընկանք, սերն ու սիրտն էլ երբ չկա, կրակ ընկանք, զուր ընկանք, ինչքան ցավ եմ տեսել ես, նենգ ու դավ եմ տեսել ես, տարել, ներել ու սիրել, վատը լավ եմ տեսել ես, քանի ձեռքից եմ վառվել, վառվել ու բուր եմ դառել, բուր եմ դառել, լույս տվել, լույս տալով եմ սպառվել, երազումս մի մաքի, մոտս եկավ արցմունքի, աստված պահի հովորդին, ոնց էր համը իմ ձակի, լիներ հեռու մի անկյուն, լիներ մանկան արդար հուն, երազի մեջ երջանի, հաշտ ու խաղա մարդկություն, բերան արնոտ մարդակերը են ամբան, հազար դարում հազիվ դարավ մարդասպան, ձերքերն արնոտ գնում են ադեր կամկար, ու հերու է մինչև մարդը իր ճամփան, ազատորը, ազատ սերը ամեն բարիկ իր ձեռքին տարապում է, ուտանջվում է, որոնում է նա գրքին, էյ անխելք մար, երբ ի թողնես ապրողնապրի սրտալի, երբ ի ապրես ու վայելես էս աշխարհքը շեն ու լի, էյ ագահ մարդ, էյ անգոհ մարդ, միտքդ երկար կյանքդ կարճ, քանի քանիս նանցան քեզպես, քեզնից առաջ, քո առաջ, ինչ են տարել նրանք կյանքից, թե ինչ տանես դու քեզ հետ, խաղաղ անցիր, ուրախ անցիր, երկու օրվան ես ճամփես, պոետները կանչում են ու անց կենում,
աղբյուրները հնչում են ու անցկենում, ծարավները տենչում են ու անցկենում, ու երջանիկ ակունքներին երազուն օյետները կանչում են ու անցկենում. Արևելքի եդեմներին իջավ պայծառ իրիկուն, հեքիաթական պալատներում սպասում են իմ հոգուն, ինչ եմ շինում ես ցեխերում, աղմուկի մեջ վայրենի, ախ, թե գտնեմ նորից ճամփան, դեպի ընտեղ, դեպի տուն, ես է որ կա, ճիշտ ես ասում, թասը բեր, ես էլ կանցնի հանց երազում, թասը բեր, կյանքը հոսում է տիեզերքում զնգալեն, մեկն ապրում է, մյուսնը սպասում, թասը բեր. Սիրելի հանդիսատես, մեր այսօրվա երեկոն մոտենում է իր ավարտին։ Ես ուզում եմ ձեր անունից մի անգամ ևս ծափեր հնչեցնենք, որպես մեր շնորհակալությունը, մեծ շնորհակալությունը բոլոր կազմակերպիչների պատվին։ Եվ հավելել, որ մեր մեծերի ստեղծագործական ժառանգությունը ապագայինն է, գալիք սերունդներինը։ Գործն է անմահ, լավ իմացե, որ խոսվում է դարեդար, երնեք նրան, որ իր գործով կապրի անվերջ անդադար։ Come scanaro
Ma nova tua mania,